Բարեցի սիրելի բարեկամներ, դեմարդեմ հաղորդաշարն է եթերում Արցանց առավոտի եթերում եւ այսօր իմ զրուցակիցներն են քաղաքացիական ակտիվիստ Զարուհի Հովանեսյանը, շնորհակալություն եւ բլոգեր Տիգրան Քոչարյանը։ Այսպես։ Բլոգեր լավա, չէ՞։ Ահա։ Թեման ուրեմն գենդերային հավասարությունը Հայաստանում կա արդյոք թե չկա։ Ձեր հարցերը դուք կարող եք ուղարկել Facebook-ի իմ էջում որպես մեկնաբանություն եւ առավոտ AM-ի էջում որպես մեկնաբանություն։ Ուրեմն իսկ իրականում պետք է որ լինի գենդերային հավասարություն։ Գուցե պետք էլ չի եւ պետք էլ չի դրա համար պայքարել Զարուհի։ Իսկ ինչու է Զարուհին առաջինը հարցնում։ Որտեվ ինքը հավասար չի։ Ինքը ավելի բարձր է քան մենք։ Դուք ինքը հավասար եք, ես պետք է առաջինը խոսեմ։ Կատակ եմ անում։ Լավ, հարցրել եմ, պատասխանեմ։ Իմ կարծիքով անհրաժեշտ է լինի, որովհետեւ հասարակությունը պիտի հասնի ի վերջո հարմոնիայի, երկու սերերի միջև, հարմոնիայի ազգերի միջև, հարմոնիայի ընդհանրապես համակեցության կանոնների, որոնք դեռևս չեն պահպանվում, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ կինը համարվում է թույլ սեր եւ ճնշվում է ցանկացած կերպով։ Հայաստանում թե ընդհանրապես։ Հայաստանում էլ ընդհանրապես էլ։ Եթե ընդհանրապես էլ ճնշված չլիներ, մակ այդքան ռեզոլյուցիաներ չէր ստիպված լինի ընդունել հենց կանանց իրավունքների մասով, ուրեմն ի սկզբանե կնոջ մոտ դարերից ի վեր եղել է այդ ճնշվածության եւ հետեւողականորեն ստորադասման ամբողջ գործընթացը։ Դրա համար հիմա առաջադեմ մարդկությունը փորձում է պայքարել գենդերային հավասարություն կոչվող տարբեր միջոցառումների միջոցով, որը Հայաստան դեռևս չի հասնում, կարծես թե։ Ըստ ձեզ պետք չի։ Դա արևմուտքի հնարած հիմարություններ։ Մի քիչ հեռվից գանք, հա, Զարուհին շատ ճիշտ խոսեց, հա, որպես հայտին, հա, ինքը շատ հարգված, հա, ծնող, մայր։ Ուրիշ ժամանակ մենք ասում ենք, ինչու մենք հայեցի չենք խոսում, ինչու մենք հայերեն չենք, ինչ է նշանակում գենդեր։ Եկեք սերերի հավասարությունից խոսենք, կնոջ տղամարդու հավասարությունից, հա, խնդիր չկա, այստեղ համաձայնեմ երևի 100%-ով։ Այսինքն մենք ներմուծում գենդեր բառը, գենդեր բառն է ձեզ լարը, անհասկանալի։ Ես ասում համակարգիչ։ Պետք ասել համակարգիչ։ Չէ, գիտեք որը։ Ինտերնետին չէ, որը համացանց ենք ասում։ Լավ, էլի։ Հա, չէ, եթե կամ մենք հայացի մոտեցում ենք ամեն ինչին բերում, իսկ հիմա այսքան терմինի թարգմանության խնդիր։ Չէ, գիտեք գենդեր բառը այստեղ որ ներմուծվեց, հա, Հայաստանի, այսպես ասեմ, մարդու իրավունքների պաշտպանության շուկա, հա, գենդեր բառը միասերականների մասին էս միանգամից մտածում։ Որովհետև գենդերը իր մեջ իր թարգմանությունը, իր որոշումը, հա, դա ոչ միայն գենդեր սեր, որ մենք պատկերացնում ենք, այլ գենդեր դա սոցիալապես ձեռբերումի վարկն է, սերն է։ Տղամարդիկ երբանայք պետք է հավասար լինեն։ Այդ տերմինը ենք ունենում։ Գիտեք, այսպես ասեմ, հինգը մատն էլ իրար հավասար չեն, հա, կինը իր տեղը ունի, հավասար տեղը, տղամարդը իր հավասար տեղը։ Ինձ համար դա հաճի, հա, իրոք, հա, որ կինը ծանրաձող է բարձրացնում, հա, բայց ֆուտբոլ խաղում։ Ֆուտբոլ խաղում դա ձեր անձնական զգացմունքների դաշտն է։ Չէ, ամեն ինչում ենթադրեմ, կինը չպետք է ամեն ինչում կապկի տղամարդուն, իսկ տղամարդը չպետք է ամեն ինչում կապկի կնոջը, հա։ Չէ, դուք դեմ եք սիրում այս դեպքում, որտեղ մարդը սիրում է բարձրացնել ծանրաձով, նրան պետքա չդնել ռամկաների մեջ։ Կինը առանձին աշխարհ է, տղամարդը առանձին աշխարհ, այդ երկու աշխարհը իրար հավասար են, բայց նմանացնել կնոջը տղամարդ դարձնել, տղամարդը կնոջ, իմ կարծիքով շատ սխալ է, ի վերջո ես պայթի տրակի, հա, այս աշխարհը ես չեմ կարող երեխա ծնունդ բերել, հա, իսկ դուք չեք կարող այն ծանրությունները բարձրացնել, զուտ ֆիզիոլոգապես կոնկրետ զարանջի կա, բայց ասենք խոշուդյան, այն ինչ խոշուդյաներ, հա, չի ասում եկեք չխառնենք, եկեք չխառնենք այն ամեն ինչ, որովհետև կինը միշտ գեղեցկության հետ է համեմատվել, հա, միշտ պաշտել եղել այդ կողմից, իսկ բանը օրինակ նշտանգը բարձրացնելը տեղ է բավական։ Այսինքն դուք այն ամենայնիվ ունեք ինչ որ կարծրատիպեր, որով կինը սա է, տղամարդը սա է։ Կարելի է մի բան ասել։ Ես օրինակ մի հատ եմ ասում, Զարուհի ջան, վերջացնեմ, հայ կարծրատիպերը կինը եւ տղամարդը երկուսն էլ ասու կողմից տեղած էակներ են, իրար հավասար ամեն ինչով, հա, բայց իրանք հավասար են որպես էակներ, հա, բայց տղամարդը ունի իր ֆունկցիաները, կինը ունի իր ֆունկցիաները, բնությամբ այսպես տրված, հա։ Ես կրկնում եմ, որ պետք է որ տղամարդը կանացիություն անի, կինը տղամարդկություն անի, ամեն մեկը իրար հավասար աշխարհներ են, տղամարդը պետք է կնոջը հարգի, սիրի որպես կնոջ, կինը պետք է տղամարդուն սիրի, հարգի որպես տղամարդ, տղամարդը կնոջ մոտ պետք է, կինը այնպես պետք է անի, որ տղամարդը իրեն տղամարդ զգա, տղամարդն էլ այնպես պետք է անի, որ իր կողքը կինը իրեն կին զգա, վերջ։ Ես նորից ուզում եմ վերադարձնել հենց սոցիալական դերակատարմանը,
դուք խոսում եք ամբողջովին ֆիզիոլոգիայի մասին, կենսաբանության մասին, դա չի քննարկվում։ Հոգեկան աշխարհի մասին եմ խոսում։ Քննարկվում է միայն իրավահավասարության և սոցիալական ներկայացվածության խնդիրը։ Գենդերը հենց դա է իրենց ներկայացնում։ Այո, հենց դա է ներկայացնում։ Այդ տերմինները անցնենք։ Հենց դա է ներկայացնում։ Այո։ Իրավահավասարությունը հակառակ դեպքում հիմա նույն օրինակը որ կարող է նախագահ լինել, տղամարդ էլ կարող է։ Նույն օրինակը որ դուք վերում եք, ինձ դուր չի գալիս, մեր բակի տղաներին էլ դուր չէր գալիս, որ իմ հարևանը նվագում էր ջութակ, ասում են, դա ինչ տղամարդու գործ է, մի հատ կարքին տղամարդու գործ չկա, անես սպորտսմեն եղի, չգիտեմ ինչ եղի, մուսկուլներ զարգացրու եւ ոչ թե ջութակ նվագի, ինչ որ նուրբ բաներ կամ դաշնակար, վայ մատերդ բարակեն։ Իմիջայլոց, եթե անդրադառնանք գենդերային խնդիրներին, բոլոր ճնշումները որոնք կատարվում են բանակում, դրանք գենդերային խնդրին են առնչվում, որովհետև այնտեղ էլի սկսվում է։ Ես ավելի ուժեղ տղամարդ եմ եւ ես ավելի տղամարդկային եմ, դու ավելի ստորադաս ես, դու ավելի թույլ ես եւ էլի նույն փոփոխությունը դա բնական ինստինկտների բնությունից է գալիս։ Դա լիդերության շատ անբնական այդ ողմակի առաջնորդ դառնալու բռնությունը մարդուն բնական չի։ Ես չեմ ասում բռնությունը վատ բան է, բայց այդ տղա մարդկանց մեջ կոնկուրենս։ Դուք ասում եք բռնությունը վատ բան է։ Իհարկե։ Հա։ Բայց դուք ընդունում եք կոնկուրենցիան ինքը պետք է լինի։ Դուք ընդունում եք բռնության մարդկանց ուղեկցվող կոնկուրենցիա։ Զարուհի ջան, բնությունից եմ խոսում, բնությունը մեր արժի բնության մարդ են, չէ՞ մենք, ի վերջո բնության օրենքներ կան, որ մենք չենք գրել եւ մենք իրավունք չունենք փոխելու, հա։ Եթե բնությամբ տղամարդիկ պայքարում են կնոջ համար, հա, եւ ուզում են ցույց տալ, հիմա կապիկները մի ձև են ցույց տալիս, չգիտեմ, շները մի ձև են ցույց տալիս, փողերը ուրիշ ձև են ցույց տալիս, մարդիկ ուրիշ ձև են ցույց, բայց այդ կոնկուրենցիան ամեն դեպքում կա, տղամարդը ուզում է ուժեղ երևալ, հա, նույնիսկ իր նմանակների առջև, հա, որպեսզի գրավի կնոջ ուշադրություն։ Հիմա այդ նույնիսկ եթե կինը չկա, այդ բնազդը մարդու մեջ դրված է։ Դրա համար այդ գնալ բնազդի դեմ, դա իմ կարծիքով ապնս։ Դա հայկական բնազդ է, թե համաշխարհային։ Չէ, բոլորի մոտ է դա։ Չէ, գիտեք, այդպես չի։ Մարդը բանական էակա եւ ուժը միայն ուժի ցուցադրումով չի։ Նա կարող է եւ բանականությամբ, եւ արվեստով, եւ ամեն ինչով ընդհանրապես փայլի եւ ազատ լինի։ Դե հիմա դուք մենք խոսում ենք սիրո եւ ընտրության մասին։ Դուք խատարում եք դրանով, որ կոնկուրենցիա եւ այլն, սիրո եւ սիրով ընտրության իրավունքը մարդու։ Գիտեք, ինչ կար, խնդրեմ, որ խոսքերը չհեղաթյուրվի, ես էլ եմ ասում ուժի տակ, մենք այսպես ասում ենք, այն ընդհանրապես բիլատների ուժը կամ եսի միջով մեկի գլուխը ջարդել, ինչ որ կնոջը տղամարդը կարող է խելացի լինել, իր խելքով գրավել կնոջը, տղամարդը կարող է գեղեցիկ գեղանկարչության զբաղվել։ Հասկացա, տղամարդը մեր կնոջ համար է ապրում։ Սիրուն երկի։ Կինն է մենակ տղամարդու համար է ապրում։ Ինքը իր կենսակերպը հանգիստ ընտրությունը չի կարող ունենալ։ Զարգացում թողեն, որպեսզի երեխաներ թողեն։ Այո, չէ, ես այդ ստերեոտիպային պատկերացումից դուրս եմ։ Իմ բնազդն է ինձ մղում, հա, իմ ցեղը շարունակելու բնազդը ինձ մղում է նկարել կամ ջութակ նվագել կամ ինչ-որ մի բան։ Որ միայն կնոջը կնոջը դուք բանանել, հա, նաև բնազդը բան։ Հիմա տեսեք թե ինչ է ասում, ինչն էր ուրեմն ինֆորմացիոնը պատճառը, թե ինչու ես որոշեցի այս թեմայով խոսել։ Համաշխարհային տնտեսական ֆորումի կազմած 2014 թվականի գենդերային կներեքստեղ այսպես է գրված հավասարության ամենամյա վարկանիշային աղյուսակի համաձայն Հայաստանը 142 երկրների թվում զբաղեցնում է 103-րդ տեղը տարածաշրջանում հայտնվելով ամենավատ դիրքում։ Ցանկում Վրաստանը զբաղեցնում է 85-րդ տեղը, Ադրբեջանը 94-րդ։ Ուրեմն, տնտեսական մասնակցության իմ տարբեր ռուբրիկաներով Հայաստանը հայտնվել է կանանց տեսակետից 82-րդ տեղում, կրթական մակարդակով 31-րդ, այսինքն լավ տեղում, առողջական պայմաններով 142-րդ եւ քաղաքական իրավունքների եւ հնարավորությունների տեղ 123-րդ տեղում։ Դուք հավատում եք այդ տվյալներին, այդ հետազոտությանը։ Ցավոք, ոչ միայն հավատում եմ, այլև այս հետազոտություններին ներսից եմ ծանոթ, որովհետեւ լինելով չէ, լինելով բոլոր գյուղերում, մարզերի և հետազոտելով կանանց իրավունքների եւ կանանց ընդհանրապես առողջական վիճակը, կանանց ներկայացվածության վիճակը հենց տեղական ինքնակառավարման մարմիններում, կարող եմ ասել, որ շատ վատ է Հայաստանում իրավիճակը։ Մենք գյուղերում կարող ենք տեսնել կանայք, որոնք ամաչում են անգամ բժշկի դիմել, որովհետեւ վախենում են համայնքից։
Ինչ է կատարվում, տղամարդիկ գալիս են արտագնա աշխատանքից, վարակում են 1000 հիվանդությամբ կնոջը, վերադառնում են հետ, այս կինը ամաչում է գնա բժշկի, ասում է վայ, որ գնամ գինեկոլոգի, հիմա կասեն սիրացի հետ ինչ-որ բան արել, հղի ա մնացել, դրա մը գնացի, ասում հում դու անորմալ չես, գնա քո կյանքի բանն ա, եւ այդ կինը 3 տարվա ընթացքում մահացավ, որտեղ ստացավ արդեն արգանդի վզիկի ռակ, բնական է այդ ամեն ինչը, եւ ես լրիվ համաձայն եմ տեսնելով այդ իրավիճակը գյուղերում. Ես մի թիվ ասեմ, այնուամենայնիվ ուրեմն քաղաքական իրավունքներով եւ հնարավորություններով Հայաստանը բացառված է իմ կարծիքով, որ լինի Ադրբեջանից ավելի վատ տեղում, չգիտեմ, ես այդպես եմ պատկերացնում, խնդրում եմ ձեր կարծիքը։ Ես թվեր այդ բացարձակապես համաձայն չեմ, ընդհանրապես չեմ հավատում այսպիսի թվերին, այն բանից հետո, երբ որ արևելյան գործընկերությունը Ուկրաինային խոսքի ազատության, մամուլի ազատության չափանիշով Հայաստանից բարձր գերադասեց այժմ։ Բայց լրագրողներն առանց սահմաններ, իդեպ ավելի շատ, ավելի ցածր։ Բայց դուք համարում եք, որ մամուլի ազատություն կա Հայաստանում։ Իհարկե, համեմատած Ուկրաինայի հետ։ Կանցնենք, հա։ Հեռուստատեսությունները ազատ են, դուք համարում եք։ Մենք ունենք առնվազն 2 անդիմադիր ալիք։ Շատ հետաքրքիր կարծիք։ Մեկ այլ ընտրանքային անդիմադիր, մեկ անդիմադիր։ 3 բանը, 3-րդ TV3, TV3-ն են ասած։ Շատ լավ, բայց մենք ացնենք բանը։ Մենք լրագրողը սպանում, վերջի 3 տարիներ լրագրող չեն սպանել ու չեն բանտարկել։ Թվերի վերաբերյալ։ Թվերի հետ կապված, գիտեք, զարմանալ ու տարածաշրջանում Վրաստանը զբաղվում է 85-րդ տեղը, Ադրբեջանը 94 եւ Հայաստանը 110, հա, ասեցի։ 103։ Հա դե Վրաստան քանի նախարարական։ Երեք երկիրը նույն խնդիրներ ունեն, նույն պատրիարխալ հասարակությունը, հա, քանի նախարարական։ Հավատում եք, որ գյուղերում կինը վախենում է գինեկոլոգի մոտ գնա։ Մեր մոտ 2 նախարար կա։ Բայց Վրաստանում։ Մեր մոտ ունենք ԱԺ փոխոսնակ։ Վրաստանում հիմա քչացել։ Դուք հավատում եք, ոչ։ Չէ, ես ըստ թվերին խնդիր կա, խնդիր եւ կա, այնպես է խնդիրները, չի ապոկալիպտիկ չի, ինչպեսի զառանցույց տալիս, որ ամենտեղ այդպես է։ Գնացել եք, հետազոտել եք։ Ես 2 տարի աշխատել եմ։ Ես հետազոտել եմ։ Ես 2 տարի աշխատել եմ Վարդանյանում, 4 տարի աշխատել եմ բժշկական ծրագրում, որը զբաղվում էր հենց այս բոլոր հարցերով։ Այդ բաները կան, բայց դա տոտալ բնույթ չի կրում։ Մեկ, այսինքն ոչ բոլորն են այսպեսի վիճակում։ Այսինքն խնդիրները իրոք կան, խնդիրները կան իրոք ամաչում, բայց շատ հարցեր գալիս են նաև այդ պատրիարխալ միջավայրից, հա, որտեղ ինչ-որ չգրված կանոններ կան տվյալ գյուղում կամ տվյալ հասարակությունում, որոնք բոլորը փորձում են պահպանել, եւ դա է խնդիրը։ Ես էլ եմ առաջել բավականին խնդիրների հետ, նույն կանանց հետ, նույն տղամարդկանց հետ, գյուղերում էլ եմ ասում, այսպեսի ահավոր վիճակ չի, բայց լուծելու բաներ կան։ Լավ, իսկ բանը։ Գյուղերում իրոք կինը ինչ-որ ձևի պաշտպանված չէ, որովհետև հիմնականում կնոջ ոնց էր ֆունկցիան ուղղված է դեպի օջախ, դեպի։ Կնոջ մարմինը համայնքի սեփականությունն է։ Դեպի համայնքի չի, ընտանիքի։ Համայնքի։ Ընտանիքի։ Որովհետև համայնքը վերահսկում է երբ անկան ընտանիքը համայնքի մի մասն է։ Լավ չի։ Իհարկե շատ վատ է։ Նայած ինչպես դա է։ Որ կողմից ենք նայում, հա, մի կողմից լավ է, մյուս կողմից։ Ձեզ համար լավ է դա։ Մարդու իրավունքի խախտում չի, երբ մարդը չի կարողանում իր անձնական հարցերը ազատ լուծել, պետք է բոլորին մասնակից դարձնել։ Նայած ինչ հարցեր։ Լավ, բժշկական հարցերը, կնոջ առողջության հարցերը։ Վատ է, հա, պետք է գնա լուծի իր հարցերը։ Դե համաձայնեք, որ շատ ճիշտ ինդեքսը։ Մեր ծրագրում տղամարդու գինեկոլոգ երեկել Վարդանյանը աշխատել է, ոչ միքին մոտը չեն գնում։ Դե դա ամուսիններս կխանդեն։ Հա, դե դա ամուսինների խնդրեմն արդեն։ Արդեն ամուսինն է, պատրիարխալ հասարակության։ Բայց եթե դուք ասեք համայնքը լավ է, որ վերահսկում է, արդեն չի փոխվի դա։ Չարժ է քանդել պատրիարխալ հասարակությունը նաև։ Այսինքն պետք է գտնել ինչ-որ ոսկի միջինը։ Եվ կնոջը բերել այդ մակարդակի, որ ենթադրենք ինքը ձեր ասածով չմահանա, խնդիրներ չունենա եւ այլն, բայց ամեն դեպքում այդ գյուղի այդ պատրիարխալ մասը պետք է փոխվի անպայման։ Լավ, իսկ ընդհանրապես ո՞նց են հաշվում։ Այ ասում եք կին նախարար, հա, այդպես են հաշվում այս ԱԵՍ կազմակերպությունը։ Ուրիշ քանի նախարար կա Վրաստանում կին։ Վրաստանում հիմա ճիշտ ասած կոնկրետ չգիտեմ, բայց ժամանակին կին պատգամավոր, կին նախարար, այդ չափանիշներն են, հա, Ադրբեջանում էլ երևի կան, դրա համար Ադրբեջանն ավելի շատ ներկայացված է։ Մեջլիսում ավելի շատ են ներկայացված, քան Հայաստանում։ Բայց դա ինչ-որ ցուցանիշ է, չափանիշ է, հա։ Ճիշտ ասած, ես չեմ կարող ասել, որ դա շատ խոսուն չափանիշ է, որովհետև նույն կանայք կարող են լինել պատրիարխալ մտածողության կրող։ Այստեղ սերային խնդիրը չի, մտածողության փոփոխության խնդիրը։ Բայց ինչպես են իրանք հաշվում այդ հետաքրքիրը։ Ոչ մեկ չգիտի։ Դե Վրաստանը մեր մոտ համարվում է առաջադեմ երկիր, Եվրոպա սոցիալիստի։ Այսինքն Վրաստանը պետք է բարձրանա, Ադրբեջանը չգիտեմ, կարող է մի քիչ խավիար, մավիար ընդգրկ։
Կարող են հաշվել նաև ընտանեկան բռնության դեպքերի հաճախակիությամբ։ Կարող են հաշվել կանանց իրավունքների տեսանկյունից, թե որքանով են կանայք կրում բեռը ընտանիքի, կարող են հաշվել նաև երեխաների իրավունքների տեսանկյունից, թե օրինակ ես կարծում եմ հիմիկվա մեր օրենքը, որ փորձում են անցկացնել, բավական լուրջ հետաընթաց կգրանցի։ Այդ նպաստը, որ ուզում են կրճատեն հղիների։ Հայաստանում մի ուրիշ բան ասեմ, մեր էքսպերտների հետ կապված այդ մերոնք են 4 տարի ման եմ գալիս այդ մարկած։ Հա, ես հարցնում եմ տարբեր տիպի դեսպաններին, հա, այստեղ աշխատող, ցես թվերը որտեղից, ես որ ռեյտինգները կազմեմ, ասում եմ տեղացի էքսպերտներն են անում։ Արդեն այդտեղ հասկացա, որ տեղացի էքսպերտն է անում, ինքը պետք է անպայման ցույց տա, որ շատ ավելի վատ է, քան իրականում։ Դուք կենտրոնի էքսպերտ տեսել եք այս գործով։ Իհարկե, հա, անունները չտամ, բայց գիտեմ։ Նայես տարբեր գործերը, ով է էքսպերտը մամուլի ազատության գործը, այս կոնկրետ գործով չգիտեմ, բայց ընդհանուր էքսպերտի, ստեղի էքսպերտի մոտեցումը այսպեսն է. Եթե ես գրեմ, որ Հայաստանի վիճակը լավ է, հա, ինձ այլևս կզրկեն որևէ դրամաշնորից կամ որևէ աշխատակից, որ ես անեմ, չէ։ Դա ստանդարտ համաշխարհային գոհ, ամենաշատ պրակտիկա է։ Եթե մարդը ասում է, Հայաստանի մամուլի ազատության այդ խնդիր չկա, մյուս տարի ոչ եվրոպան, ոչ ամերիկան, ոչ ռուսաստանը Հայաստանը այդ ոլորտը փող չի ուղի, որովհետև ասում է, դա լավ է, ինչի վրա աշխատենք։ Դրամը պետք է ասեմ, կառավարությունն է, որ ամեն ինչով վատ է ցույց տալիս, կներեք, էլի։ Չի կարելի այդքան ներ կառավարությունը ցույց տալիս, որ վատ է, բոլորին ձեռ է տալիս, ինչքան վատ լինի, հա, այդքան շատ կարելի փող վերցնել մսխելու համար։ Այդ լավ, փողի խնդիր չի։ Հասարակության առողջացման, եթե ձեր նման բլոգերը, որը իրեն հրճակել է տեղեկատվական անվտանգության մասնակցել, ես չեմ հրճակել տեղեկատվական, միևնույն ժամանակ ամեն օր գրում է համացանցում տարածի, որ պատրիարխալ հասարակությունը շատ օգտակար է, բնականաբար ոչինչ չի փոխվի եւ բնականաբար այդ ինդեքսը չի։ Դա ինչ կապ ունի տեղեկատվական անվտանգության հետ։ Դե որտեղ անվտանգությունը առաջին հերթին անվտանգությունը առնչվում է սերերի հավասարության եւ միևնույն ժամանակ համացան հասկացման։ Եկեք ուրեմն Վարասյունին հարցնում է Facebook-ով։ Հայաստանում բոլոր քաղաքացիները պիտի ունենան նույն կամ համարժեք համանրական իրավունքներ, այդ թվում սեռական փոքրամասնությունների անդամ քաղաքացիներ։ Օրինակ Տիգրան ասում է, որ այդպես չի։ Իսկ դուք ինչ եք ասում։ Դուք ասում եք, որ ոչ։ Ես երբեմն ասել եմ այդպես։ Հա։ Այո, լավ, խնդրում եմ հարցին պատասխանեք։ Ես կարծում եմ, որ անպայման պետք է հավասարեն, բոլորը պետք է հավասար պայմաններ լինեն, բայց բոլոր մարդիկ չպետք է իրենց կարծիքները փաթաթեն ուրիշ մարդկանց վզին։ Բայց պետք է իրավունք ունենան ազատ ապրել։ Համանրական իրավունքներ բոլորը պետք է ունենան, համաձայն եմ համանրության։ Ես ուրեմն չի շարունակ համանրություն։ Ուրեմն այս հարցում, այո, սիրելի Վարազ, մեր երկու ուրեմն քաղաքացիները կարծում են, որ իսկապես պետք է ունենան հավասար իրավունքներ։ Անցնենք առաջ։ Ինչ դեր հաշվի առնում, մենք արդեն որոշեցինք, հա՞, աշխատանքի ընդունվելու պարագայում կանանց եւ տղամարդկանց մեջ խտրականություն կա թե չկա։ Իհարկե։ Անպայման կա։ Տղաներին տրվում է, օրինակ, եթե ընդունում եք, եթե խմբագրությունն է, մեր խմբագրությունը, եթե միջազգային կառույցները կընդունվում, այդ երիտասարդ են կանանց, նույնիսկ այդպես էլ դուք ասեք։ Ոչ, այո, ճիշտ ընդհակառակն է, որովհետեւ մտեք ենթադրենք ООН-ի կամ ամերիկան կազմակերպությունների հետ, ճիշտ ընդհակառակն է, որովհետեւ միշտ մտածում են, որ կինը կծանրնա իրենց բյուջեին, երբ ունենա երեխա եւ օգտվի իր արձակուրդի իրավունքից, եւ նրանք պետք է վճարեն նրան այդ արձակուրդի համար, եւ միշտ մտածում են, կամ կինը պետք է լինի արդեն այդ հարցերը լուծած տարիքով, ավելի կամ կնախընտրեն տղամարդու վերցնել բնականաբար։ Ես պարզապես ես էլ եմ գործատու, չէ՞։ Մեր խմբագրությունում 90% աղջիկներ են եւ կանայք են։ Դե լրագրության ոլորտը մի փոքր այլ է, որովհետեւ լրագրության ոլորտը բավական ֆեմինիզացված է՝ ի տարբերություն այլ ոլորտների, բայց հիմնական գործատուները փորձում են տղամարդկանց։ Որ ոլորտների, օրինակ։ Ես կարծում եմ սկսած ազգային ժողովից, վերջացրած ԱԳՆ-ից։ Ձեր ԱԳՆ-ում ազգային ժողով ինչքան կին է աշխատում, ինչքան շատ, հա։ Բայց ոչ Երևանցիները տղամարդիկ են։ Երեք անգամ բան արեցին, ես սպասել եմ, որ հրապարակեցին 62000 կին միջայ ՄԱԿ-ի որևէ կառույց Հայաստանի եւ աշխատ տղամարդկանց եւ ինչ ասեցին երեք, ասին՝ լավ, ինչ եք այդքան աղմուկ բարձրացրել, ընդամենը 62000 կին աշխատողների թիվը էլի, այսինքն աշխատում եւ ավելի շատ։ Այսինքն որոնք նպաստ պետք է ստանան, ոչ այլ։ Այո, այո, այսինքն քիչ են նրանք։ Քիչ են, քիչ տղամարդիկ շատ են, հա։ Այդ տարիքային մի հատ տղամարդիկ որտեղ են աշխատում։ Չէ, խնդիրը ընդհանրապես շատ որ աշխատատեղերը շատ քիչ են, հա։ Բայց եթե այստեղ նայել, իմ կարծիքով ես չգիտեմ հաշվարկը չունեմ, բայց կանեք ավելի շատ են։
Չեմ կարծում հետրականություն կա կնդրել Տիգրանը հաշվի չի առնում որ կան տղամարդիկ ավելի շատ մեկնում են արտագնա աշխատանքի դրա հետ միասին։ Կաներ ավելի քիչ են։ Բայց ասել որ կերնոջ չեմ հետրականության որ ինքը գործի ընդունի չէ։ Միևնույն ժամանակ բանակում են զբաղված հիմնականում տղամարդիկ այս միլիտարիզացված տարածաշրջանում, միևնույն ժամանակ ուժային կառույցներում են ավելի շատ տղամարդիկ, դա էլ հաշվի առեք մի հատ։ Հավասար ներկայացում կա։ Չէ, սովորաբար ասում որ ձեր խոսքերը որ խտրականություն կա, իհարկե կա։ Բացարձակապես։ Այսինքն դուք ուզում եք նրանք միլիցիան աշխատեն կանայք, հա։ Ես ուզում եմ ինչ ուզում են, դա էլ աշխատեն։ Ինձ համար մեկը։ Ինքը ինչ կաշխատի։ Այն ինչ որ նրանք են ուզում, հա։ Բայց պարզապես։ Չէ, բացի դրանից ուրեմն ոչ թե ինչ ուզումը պետք է աշխատի, ինքը առաջնա պետք է այդ մասնագիտական որակները ունենա, որպեսզի նա աշխատի եւ ի վիճակի լինի գործը կատարելու, հա։ Օրինակ ես իմ կարծիքով կանայք համենայնդեպս լրագրության ոլորտում ավելի բարեխիղճ են աշխատում, քան տղամարդիկ։ Եթե ես ձեզ առաջադրանք տամ, դուք կգնաք կանեք սուսուփուս, եթե Տիգրանին տամ, նա ամբիցիաների մեջ կընկնի, կասի նա ով ինձ առաջադրանք կատարի, եւ այդպիսով ես խտրականություն եմ դնում եւ վերցնում եմ կանանց աշխատանքը։ Այդպիսին է տղամարդկանց պատրիարխալ աշխարհը, մրցակցություն, ինքը ասեց մրցակցություն ոլորտի մեջ, նաեւ փորձունեցող մարդը կնոջը ավելի հարմար է աշխատել, որովհետև ինքը ավելի նստակյաց է։ Կատարողը։ Ավելի կատարողը ինքը, բան, չնայած ասում եմ, պահիտակ զուտ ֆիզիոլոգական պահեր կա կնոջ մոտ, որ որոշ ժամանակ պետք է անհնար է իրեն ինչ-որ բան ասել կամ ինչ-որ ավելի էմոցիոնալ է վերաբերում, ավելի ստրեսեն եւ կարող է գործին խանգարել։ Այսինքն նորմալ ֆիզիոլոգիական պահեր կա, որ պետք է կարողանա այդ բոլորը ամեն ինչը հաշվի առնել, բայց ասեմ կոնկրետ դրագրության մեջ գինի արկի ավելի հարմար է, որովհետեւ համ ավելի պարտաճանը չէ, համ ավելի ասեմ ռուսերեն ասած ուսիչիվի, հա, ինքը կարողանում է 3 ժամ գործել։ Աշխատասեր։ Տղամարդը կարող է մի ժամից գնա ինչ-որ մի տեղ զանգի ընկերոջ հետ հանդիպի բանալ, գործը կարող է դուրս, իսկ նա շատ կոնկրետ խաբար է ստացում։ Ուրեմն մի այլ ցուցանիշ, խմբագիրները որքան են կանայք։ Այ, հետաքրքիր։ Այսինքն հրամայողները շատ են, տղամարդիկ ավելի քիչ։ Կան դե ավելի քիչ են կան տղամարդիկ, հա, համաձայն։ Հաշվենք։ Հաշվենք, շատ քիչ են։ Կա ավելի քիչ են, լավ։ Հիմա անցնենք մի այսպիսի հարցի։ Դուք լսել եք արդյոք, այդ մեր օկտատերներից մեկն էր հարցնում, դուք լսել եք արդյոք Վարդան Այվազյանին։ Ուրեմն Վարդան Այվազյանը միայն լսել եմ, մեկնաբանել եմ նաև։ Պատասխանելով ուրեմն լրագրողների հարցին ասաց. երբ որ ես Նիկոլ Փաշինյանի հետ վիճում եմ, ոչ միքին չպիտի մենք տղամարդկանցով պատգամավորներով վիճում ենք, ոչ միքին իդեմը Զարուի Փոստանջանին չպիտի խառնվի մեր վեճին։ Խնդրում եմ մեկնաբանեք նրա ասածը։ Հետո երեք ավելացրեց Ազատություն ռադիոկայանի լրագրողին, ասաց հիմա որ քեզ էլ ասեմ, դու էլ կնեղանաս, բայց իմ տանը, իմ աղջիկը իրավունք չունի խառնվելու իմ խոսակցությանը։ Նա տենցը դաստիարակված։ Նախ առաջինը իր դաստիարակությունը, որ ինքը չի պատկերացնում, որ падգամավորը մարդ է։ Կատարում է իր այնտեղ իր պարտականությունը մանդատով տրված եւ այդտեղ խտրականություն դնել նա կին այդ հետղամարդ է, ընդհանրապես ստեղին չէ։ Առաջինը, երկրորդը նախ իրպես վիճաբանություններ ազգային ժողովում, որ ինքը միշտ այդ վիճաբանությունների կենտրոնում է հայտնվում, բոլորովին դաստիարակության մասին չի խոսում, երկրորդը բավական լուրջ խտրականություն ինքը դրեց կնոջ եւ տղամարդու դերակատարության միջեւ, եւ կարծում եմ, որ դա նրա պատրիարխալ եւ մասկուլինային պատկերացումների։ Բայց ես ենթադրում եմ, որ նա քվեարկել է ծերերի իրավասարության օրենքի օգտին այն ժամանակ, բոլորը գնում էին եվրոպական կառույցներին մերձենալու եւ հանրապետական կուսակցությունը հրահանգել էր նրա նմաններին ընդամենը կոճակ սեղմել, ինքն է սեղմում էր։ Ձեր մտահոգությունը։ Նա օրենքը ընդունում է քիչ ուրիշ ձևի աղել, հա, այդ բաղուլը ընդունենք, վերջում վերջին օրը 42 օրենք են բերել, երրորդ ընդդեմումը ու սենց։ Դա կոչվում է սահացնել օրը։ Գրծրին էլի։ Հա, այո, արժա։ Հետո որ այդ մարդը ասում ես դու ինչ ես քվեարկել, արդեն մարդը զարմանում։ Դա լավ չի կներեք, բայց պետքա որոշում լինի այդ օրենքը ընդունվում, թե չի ընդունվում։ Եթե այդ որոշումը եղել է կուսակցության կողմից։ Դա արդեն պարլամենտի պրոֆեսիոնալիզմի հարց է, ոչ թե ընդհանրենք մարդու վերաբերմունքը։ Ես չեմ հավատում, որ իշխող կուսակցությունը ամեն մեկը ճույտը կարդում է, թե ինչա կատարում։ Էլի ասեմ, հիմա Զարուին միգուցե ավելի բորբոքվի, հա։ Հա, միշտ բորբոքվի։ Բայց տղամարդիկ իրենց մտածելակերպ ունեն, կանեք մի քիչ ուրիշ մտածելակերպ ունեն։ Տղամարդիկ մի էմոցիոնալ վիճակ են, հիմնական միջնացված եմ ասում, հա, կանեք ուրիշ էմոցիոնալ վիճակ ունեն, հա, ու որ Այվազյանը Փաշինյանի հետ կրվում է, հա, ինքը իր աշխարհը պատկերացնում է, որ ինքը այդ մտածելակերպ ունի։ Ինքը իրան падգամավոր չի պատկերացնում, ինքը տղա, որը տղայի հետ, տղա տղայով է խոսում։ Բայց դա տղաների կանաց կանաց
Կանացիավարի, հա, կանացի, կանացի խոսակցություն։ Կանացի, հա։ Նախ ես չգիտեմ այդ ինչ է նշանակում կանացիավարի խոսակցություն, որտեղ մեզ Բազարույջան ես հաստատ ենք ոչ չկա։ Առանձին կխոսենք այդ մեր։ Չէ, չեմ ուզում խոսել, որտեղ պատերազմ։ Հոսքը պարլամենտի պատգամավորի մասին է։ Հոսքը պարլամենտի պատգամավորի մասին, որպես պարլամենտի պատգամավոր, իհարկե ինքը իրավունք ունի այդ ոչով խոսալ եւ ընդհանրենք այդպես բան ունեմ, բայց այդ գնահատեք իրավական մասը։ Որպես ընդհանրեն դասիրակություն եւ այլն, բայց այն որ ես կա տղավարի խոսակցություն, հա, կա աղջկավարի խոսակցություն, դա կսելու բան։ Դա կա, բայց պարլամենտում բոլորը հավասար պատկանում են որպես պարլամենտ։ Այդտեղ պետք է լինի ագենդեր էլի բոլորը։ Տեսեք, իսկ որ մեքենա, ես նստում եմ տաքսի, չէ, երբ որ մեկը սխալ է քշում, մի անգամից տաքսիստը հաստատ սա աղջիկ է, իսկ նա վստահ է, որ կանայք ավելի վատ են մեքենա վարում։ Այս ստերեոտիպը բոլորի մոտ է տարածված, անգամ կանայք են շուռ գալիս, ասում են, հաստատ կին է վարում, ասում են, ոնց է դուք ձեզ։ Ստատիստիկայով տենց է։ Ես գիտեք կնոջ մոտ պահեր կան, ես նկանոջ շատ եմ սիրում այդ բաների համար, հա, որտեղ ինչ-որ անսպասելի բան կարող են անել, օրինակ կարմիր լույսի տակ կսվում են, այսինքն հայլ է տեսել կամ կողքը ինչ-որ բան, ինքը արդեն մոռացել է, կամ հեռախոսը զանգում է, ու ինքը էլի խաչմերուկի վրա սկսում է պայուսակը քանդել սաղ, ընդ մեքենաները հետևը կանգնած են, ես տղամարդը ծխում է, թևը դրել է դուրս, բայց տղամարդը շարժմանը նայում է, իսկ ինքը ինքը արդեն մոռացել, ինքը հեռախոսը վերցնում է։ Ինչ վիճակագրություն ունեք, որ կանայք ավելի շատ են վթարների ենթարկվում։ Չէ, ես այլ եմ ասում, կնոջ մեքենա վարելու ձևը տարբերվում է տղամարդու։ Ես էլ ասում եմ, վարորդները այնքան են ծխում, որ մարդ չի կարողանում ավելի շատ է ենթադրենք ավելի մեքենա կամ կինը ավելի, բայց կինը միշտ ավելի զգույշ է քշում, որտեղ իր կողքը ընդտպաուզը է երեխան։ Այն պայման։ Ուսկանք փողոց մի քանի կնոջ քշելու ձեզ ֆիստան։ Ես հարավոր տղամարդկանց կարող եմ նույն կերպ ֆիստալ մարշուտկայի վարորդ։ Դուք դժգոհ եք, չէ՞, դուք դժգոհ եք իրավասարության խնդրից, հա։ Խնդրում եմ մի քանի կետով թվարկեք, հա, ինչ իրավունքներ եք դուք ուզում, որոնք հիմա դուք չունեք։ Իրավունքներ ու իրավունքները չեն ուզում, իրավունքները նվաճում են։ Ինչ եք ուզում նվաճեք։ Մենք ուզում ենք նվաճել նախ եւ առաջ հավասար։ Կանայք։ Կանայք, կանայք։ Դուք բոլոր կանոնցանից։ Նաեւ ես որպես կին, դուք խոսում եք տղայական մտածելակերպի բանի մասին, ես էլ խոսում եմ կանանց մասին։ Նախ մենք ուզում ենք, որ ունենանք մի փոքր ավելի հանդուրժողական միջավայր, որպեսզի չլինի այդ կպչուն հատակը եւ թափանցիկ առաստաղը, որը մեզ չի թողնում առաջ խաղացման, ի վերջո, եթե վիճակագրությունը դուք եւս կարդացիք, որ Հայաստանը այնուամենայնիվ կրթության տեսանկյունից, կանանց կրթության տեսանկյունից բավական լավ տեղերում է գտնվում 31-րդ կարծեմ, բայց ինչից է, որ դրանից հետո կանայք չեն հայտնվում ավելի բարձր ներկայացվածության տեղերում, ասենք ազգային ժողովում։ Օրինակ ես շատ կուզեի, որ կուսակցություններում նմանելի տղայական մոտեցումներ չլինեին, որ ամեն 6-րդը կին շարեին, ուղղակի որպես պահանջ կուսակցություններին եվրոպական չափանիշների, չէ՞ ուզի։ Կուզեի մեկ գոնե մեկ կուսակցություն տեսնել, որ ընդրաշավի ժամանակ ցուցակներում 2-3 կինա իրար հետևից, հետո 2-3 տղամարդ ասենք կամ ինչ որ մի բան։ Ես դեռևս այդպեսի կուսակցություն չեմ տեսել։ Ժառանգությունը երկրորդ տեղում է, բայց դրանից հետո էլի կին չկա երրորդը։ Էլի տղամարդիկ, հետո էլի չկա կին։ Այնպես որ երկրորդ տեղում տեսել եմ, բայց ոչ դուք ուզում եք ավելի լավ շատ։ Ուզում եմ, որ հավասար պայմաններ լինեն ուղղակի, որովհետև եթե խաթարվում է հավասարությունը, խաթարվում է նաև հանրության առողջությունը, որովհետև բնականաբար 50-50 տղամարդիկ են եւ կանայք եւ վերջապես։ Եվ վերջապես հնարավորություններ եւ իրավունքներ, որպիսի տան հոգսը չգցվի կնոջ վրա ամբողջովին եւ ադապտացված լինի նաեւ, չգիտեմ, մանկապարտեզներից, դպրոցներից վերջացած, որպիսի կինը չստիպված չլինի աշխատանքից դուրս գալու, վազելու մանկապարտեզից երեխա վերցնի, որպիսի չխաթարվի նրա պրոֆեսիոնալ գործունեությունը նաեւ։ Խնդրեմ, ձեր խոսքը վերջինն է։ Տղամարդիկ Եթե վերջին խոսքը կնոջն է պետք անել, եթե տղամարդուն է վերջին խոսքը, դա թազա նոր վեճի առիթ է անում, չէ, կատակ ենք անում։ Այո, ինչ պետք է տանք կանանց, որ չենք տալիս։ Սեր, շատ սեր ու հարգանք, բայց էլ եմ ասում, միգուցե լապատային բանա, սեր եւ հարգանք, կխմենք կնոջ կենացը, ախր դա ընդհանրապես խոսքը։ Սեր, հարգանք, սեր, հարգանք, չգիտեմ, բոլոր կանեք ինչ որ սեր հարգանք են բանջում տղամարդկանցից, հիմա էլ ասում են սեր հարգանք պետք չի։ Այո, դուք ճիշտ եք, չի թողնում վերջի խոսքը ասեք։ Հա, դե ասացի, չէ՞։ Խնդրեմ, ահա, սեր, հարգանք, եւ սեր, հարգանք, եւ էլի պետք է հասկանալ, որ
կինը ու տղամարդը դա երկու հավասար մարդկային էակ են, բայց երկու նման մարդկային էակ չեն, ամեն մեկը տարբերվում է եւ պետք չի ընդհանրենք ամեն ինչը իրար հետ խառնել, հա, ամեն մեկը ունի իր ֆունկցիաները եւ որը դարեր է ընթացքում նորմալ կատարվել է, ամեն ինչ նորմալ եղել է, խնդիրներ կան, պետք է փորձել, եթե լիներ նորմալ ֆեմինիզմը չէր առաջանում հարգելի Ամեն մեկ հիմա պատրիարխալ վիճակներ չեմ կարող բանալ, բայց հարգելը որ կարող է ընդհատել, ասում եմ։ Ամեն դեպքում ես էլ եմ ասում, խնդիրներ կան իրոք այդ ուղղությամբ, կնոջ տղամարդկանց կանանց իրավունքների հետ որոշ, բայց ամեն դեպքում բոլորս չմոռանանք ժողովրդական ասացվածքը, հա, որ տղամարդը ընտանիքի գլուխն է, բայց կինն ընտանիքի վիզն է, եւ տղամարդը ոնց ուզում է, այնպես էլ փորձնում է։ Այլի ստերեոտիպային պատկերացում։ Շատ լավ, շնորհակալություն։ Դա ազգային պատկերացում է, հա։ Շնորհակալություն։ Պետք չէ ամեն ազգայինին ինչ-որ ստերեոտիպ։ Այդպես լինի, համակարգիչը մի օգտագործեք, ասեք մեր ազգայինը սոլեր հակնել պարելին։ Շատ լավ, շնորհակալություն, շատ հետաքրքիր բանավեճի համար։ Ես հիշեցնեմ սիրելի բարեկամներ, որ իմ զրուցակիցներն էին քաղաքացիական ակտիվիստ Զարեհ Հովանեսյանը, շնորհակալություն, եւ բլոգեր Տիգրան Քոչայանը, շնորհակալություն։ Հաջորդ շաբաթ նորից կհանդիպենք, տեսնում ենք։